մայրիկ զարգացման գրավական և ես ամենաշատ կարգատար ազգատ ու աստատ չկարեն հարովոր կարություն և ակերություն և հասարակությունը բազանվել նանի ժանբանների մենք պետք եմ դեր լինենք դրա նախագահ ոչ միայն իրենց սայն ծվողների այլև որ իրիլ հայր Եվ հոստեն լիտրես մի մարդ, որ երսի գին տարիններին պատասխանատություն է գրել երկրի կայունության, ամստանության, ինգելդեի զերինակության համար, երկրի ընդհանուր ընտեսական զարգացման համար, իմ աշխատանքը միշտ կարոցել եմ այն պարզ մտածության վրա, որ մեր երկրի ամենամեծ հարստությունը մարդ, իր ընտանիքով, իր հոգերով, ուրախություններով, ուրախություններով։ Հանրապետության հրապարակը, այդ խաղակի գլխավոր հրապարակը և նրան հարող փողոցները ամայի են։ Մենք պետք եմ դեր լինենք դրա նախագահ ոչ միայն իրենց սայն ծվողների այլև որ նախագահ իրիլ հայր ես հոստեն լիտրես մի մարդ որ երսի գին տարիններին պատասխանատություն է գրել երկրի կայունության, ամստանության, միջազգայի ձերինակության համար, երկրի ընդհանուր ընտեսական զարգացման համար, իմ աշխատանքը միշտ կարոցել եմ այն պարզ մտածության վրա, որ մեր երկրի ամենամեծ հարստությունը մարդ, իր ընտանիքով, իր հոգերով, ուրախություններով, ուրախություններով։ Քարոզարշավի ընթացքում ես եղա բազմաթիվ ճյուղերում և խաղացել։ Հանդիպեցի հազարավոր մարդկանց։